Դե ինչ, բարի բոլորին, ժողովուրդ ջան, ձետեղ չոլայվ է։ Ժողովուրդ ջան, այսօր խաղում ենք Taxi Boss։ Այսօր տաքսավատ ենք անում քաղաքով, այսօր մարդկանց պիտի 5 աստղանի հասցնենք տեղ։ Ժողովուրդ ջան, շատ լավ կոնտենտ կլինի, շարունակական կլինի, եթե տեսնեմ ձեզ դուր է գալիս, եկեք չսպասեցնեմ ձեզ, միանգամից սկսենք։ Մտնում ենք խաղ։ Ստեղ մեզ ասում է, ժողովուրդ ջան, մենք կարանք 3 ավտո ընտրենք։ Ես կուզեմ ընտրեմ այս մեջտեղինը, որտեվ բանը շատը լավն է։ Ակի գույները սաղ նորմալ է, ավտոյի գույնը կարանք կարմիր, կարմիրը բեսամ սիրուն է։ Նայեք, ստե պռակաշկա բանման կարանք անենք ավտոն ավելի լավ լինի, բայց եկեք միանգամից մենք սկսենք, վերցնում ենք մեր ավտոն ու մեր կլիենտներին մենք պիտի տանենք։ Էսա, իմ աստղը կերիքի չէ, էս մարդուն տանեմ։ Հա, մերը 2 է, ինքը 1.6 է։ Եկեք միանգամից սկսենք, որ ինքը չդժգոհի, իրա հենա աջ վերևում քարտեզ կա։ Այսօր պիտի տաքսավատ անենք, գնացինք։ Գնում ենք իրա ասած տեղը ու սենց փող ենք աշխատում, բայց պիտի նենց անենք, աջ ներքևն է նշած է, որ բանը իրա տրամադրությունը չընկնի, էլի։ Բայց ես ոնց որ այդքան լավ չեմ քշում, էլի։ Հալա ոչինչ, սենց կեթանք, ինչ ես տխուր-տխուր բաներ անում։ Ահա, գազ ենք տալի, մի իջի, մի իջի, վсё։ Սենց ավելի լավ է։ Վсё։ Մեր առաջին կլիենտին հասցրեցինք ու 208 դոլար տվեց։ Շատ լավ է, հիմա փնտրում ենք մեր երկրորդ կլիենտին։ Ուր է մեր երկրորդ կլիենտը։ Հեսա, մեր երկրորդ կլիենտը հենց այդտեղ մեզ էր սպասում։ Եկեք նրան նույնպես վերցնենք ու գնացինք։ Գազ ենք տալիս արագ դեպի աջ։ Սենց խաղեր Roblox-ում շատ-շատ են ու շատ հետաքրքիր են։ Նայեք, իրա ուզած ճամփով չեմ եթում, քարտեզում նշված, բայց զատո սենց ավելի արագ է։ Հո հետ չեմ ֆռալու։ Իջի դե։ Ստեղ նայեք, 3 հոգի, եկեք էս մեջտեղինին վեկալենք։ Ահա։ Մենակ է, հա, բայց ընկերուհին իրան բան արեց։ Թողեց փախավ։ Տեսավ ես եմ ռոյլին։ Դե բայց ես լավ եմ քշում, նենց այդքան է վատ չի ամեն ինչ։ Հա, չէ՞։ Իջի։ Հաջո, շատ հեշտ է մի ձևի։ Վեկալում ենք ու արդեն լավ էլ փող ունենք ձեռնես։ Հենա ձախ տակը երևում է 2486։ Վեկալում ենք մեր կարեացի, ճապոնացի աղբորը ու քշում ենք արագ։ Գնացինք։ Ախպեր, միանգամից մի տխրեք։ Կարող է գիտեք, մի վայրկյանում հասնող ենք։ Գնացինք։ Ահա, մի հատ դրիֆտ արեցինք հավեսով ու թեքվում ենք էս կողմ։ Ահա, շատ լավ արինք։ Վсё։ Վերջացրեցինք մեր գործը։ Ասում է, դու շատ լավ քշող ես, great։ Հիմա նորից վեկալում ենք այս ճապոնացու նման տղու ու գնում ենք։ Ասում է, ոնց ես, լավ եմ, դու ոնց ես։ Գոնե կյանքում մի անգամ ես խաղացել եք, եթե հա, կոմենտներում գրեք հա, խաղացել եմ։ Տեսնեմ շատեր կան, որ այս լեգենդար խաղը խաղացել եք, էսի շատ, ոնց հիշում եմ, մի քանի տարի ուժը կա։ Ինչ, նորմալ կայնում եմ, ինչ ես տխրում։ Ահա։ Շատ լավ ավտո ասում է, հաջող։ Քեզ լավ որ, մենք գնացինք մեր գործին։ Եկեք, էս մի հոգունը տանենք ու ջոկենք, հետո էլ ինչ ենք անում։ Վсё, վերցնում ենք։ Հա, կտանենք։ Միանգամից տխուր։ Մենակ թե տխրեք, չէ՞։ Սա արագ տանենք։ Տանում ենք աջ ավտոն։ Գնացինք։ Ուղիղ սենց քշում ենք 100 մետր գնաց։ Վсё, հասանք։ Միս ես։ Վсё, ավտոն կայնացնում ենք ու գնում ենք։ Ա, հիմա կարանք ավտո առնենք, բայց ոնց, եկեք էդի ջոկենք, ավտոյից իջնում ենք ու առնում ենք մեզ նոր մեքենա, միանգամից։ Եկեք մտնենք Նովիի մաշինի, հեսա, ա, չէ, էսի շատ թանկ է, հələ մեր ջեբին բան արա, էլի։ Ժողովուրդ ջան, մենք կարանք էս 3,3 աստղանոց ավտոն առնենք, եկեք հենց էս էլ առնենք։ Փողերն էս հերիքում ա, իհարկե հերիքում ա։ Всё, հիմա մենք արդեն նոր ավտոով ենք, շնորհավորենք մեզ։ Ահա, գնա, ահա։ Գնում ենք մեր ավտոն վերցնենք։ Գալիս ենք էս կողմ ու հայտնվացնում ենք մեր մեքենան։ Ա, չէ, էսենց չէր։ Հեսա մեր մեքենան։ Բայց մի հատ ստեղ կարմիր բան է։ Եկե, էս ի՞նչ կամպանիա։ Չեմ ջոկում։ Էս ի՞նչ պիտի անեմ ստեղ։ Ես իմ կամպանիան եմ ստեղծում, տաքսի։ Всё։ Հիմա ինձ անդադ փող ա տալու։ Էս իմ կամպանիան ստեղծեցի։ Մալադեց։ Արագ գնում ենք մեր ավտոյի մոտ։ Այսօր մի քանի ռեյս է տանք մեր տաքսի աղբոր ձեռը։ Գործերն էս լավանում ա կամաց-կամաց։ Նստում ենք ավտոն ու գնացինք։ 3,3 աստղ։ Էդի շատ լավ ա։ Գնանք տենանք որտեղ ով կա։ Ստեղ մի աստղ են, մի քիչ ավելի բարձր մարդկանց գտնենք։ Ահա, 3 աստղ։ Հա, կտանեմ։ Բայց մատ հետ քշի, էլի։ Ահա, վեկալեց։ Ի։ Հա, տեղ չկա, հա։ Սա խի չի վեկալում 5 ժամը։ Էս ինչ վթարների մեջ ընկանք։ Լավ, լավ։ Արա դե։ Ենկոմ։ Всё, հեսա, 3,3 աստղ։ Վեկալում ենք մեր տիկինին ու տանում ենք։ Էսի երևի նախավերջի մարդը կլինի։ Սրան է տանենք ու այսօրվա վիդեոն ինձ թվում է հաջողված ա եղել, որտեվ էս խաղը շատ հետաքրքիր խաղ էր, տաքսիավատ ենք էլի անում մեր համար։ Սենց մի հատ քաշում ենք էս կողմ։ Կարևորը մեր ավտոն փոխեցինք ավելի լավով։ Շատ լավ սրան հասցրինք տեղ ու մեզ տվեց 1389 դոլար։ Էն որ մալադեց։ Գնում ենք հենա։ Ա, քարտեզում ցույց ա տալի որտեղ մարդ կա կանգնած։ Ա, չէ, սրանց ոնց տանեմ։ Սրանք 1000 հոգի են։ Ժողովուրդ ջան, մենք մեր վերջի մարդուն գտանք ու վերցնում ենք նրան, որ տանենք։ Էսի սենց ու գազ ենք տալի արագ հասցնենք իրեն տեղ։ Սենց կարանք անցնենք։ Չէ, ավտոն կանգնեց, ոչինչ։ Մի, ռեյտինգը հավայի մի գցի, շատ լավ քշում եմ։ Միամիտ եղավ հիմա դե։ Ահա։ Всё, մեր վերջի մարդուն կանգնացնենք ստեղ։ Ու վերջ։ Այսօրվա վիդեոն եկեք մի հատ նորմալ խաղան տեղ կանգնենք ու խոսենք։ Կանգնում ենք ստեղ, ավտոյից իջնում ենք։ Ժողովուրդ ջան, այսօրվա վիդեոն այսքանն էր։ Բոլորի շնորհակալություն, որ իմ վիդեոներին նայում եք հետաքրքրությամբ։ Ձեր հետ էր Խչո լայվը, դե ինչ, պակա-պակա։